Սատանայապաշ լինելը դա չի նշանակում, որ ամեղի։ Դա ամեղ չի։ Իսկ եթե մարդը կրոնական իր հակումներից կամ հակակրոնական հակումներից կատարել է հանցագործություն, դա ավելի ծանրացնում է, ոչ թե թեթևացնում է։ Դատավարությունը ընդունում է ռուսական 102 ռազմաբազայում Ավետիսյանների ընտանիքը ցանկանում է բոյկոտել, նրանք համաձայն չեն, որ այնտեղ է ընդունում։ Ինչ կասեք դուք։ Դա իրենց իրավունքն է։ Ինչ կարող եմ ասել։ Իրենց իրավունքն է, ուզում են բոյկոտել, թող բոյկոտեն։ Ձեզ ճիշտ է, որ դատն այնտեղ է ընդունում։ Չէ, արդեն ասել եմ բազմիցս, որ ես ուրախ չեմ, որ դա այնտեղ է ընդունում, գոհ չեմ։ Բայց ասել եմ նաև, որ թերևս դա մեր իշխանությունների միակ ձեռքբերումն էր, որ կարող էր այնտեղ անել։ Մեկ տարի է անցել, ըստ ձեզ ինչ-որ բան բացահայտվել է։ Չէ, ոչ մի բան չի բացահայտվել։ Բոլոր հարցականները կան, բոլոր հարցականները կախված են օդում, և բոլոր հարցականները սպասում են իրենց պատասխանների։ Ըստ ձեզ գործը կբացահայտվի։ Հուսամ։ Հուսամ։ Ինչ միշտ էլ ինչ-որ մի կողմ լինելու է, որ գոհ չի լինելու, բայց հուսամ, որ ճշմարտությունը ամբողջապես կբացահայտվի, անկախ մեր գոհ կամ դժգոհ լինելու հետ։ Ձեր հարցազրույցներից մեկում ասել էիք, որ Գյումրիում փոխվել է վերաբերմունքը ռուսին որի նկատմամբ, այսինքն արդեն ռուսը մեր բարեկամը չի, հա՞։ Չէ, ռուսը ընդհանրապես բոլորը պերմյակովներ չեն, բարեբախտաբար, բայց արդեն հայ մարդը, գյումրեցի մարդը զգուշավոր է ռուսին որի նկատմամբ, և այլևս այն բարյացակամությունը չի ցուցաբերում, ինչ որ ցուցաբերում էր։ Սառը վերաբերմունք է հիմա։